Ողջույն։ Այսօր մենք խորասուզվում ենք մի հետաքրքիր աուդիոգրքի մեջ ամեն օր կրթվիր եւ առաջանցիր մարդկանց 99%-ից։ Նպատակը շատ պարզ է՝ հանել այն կարևոր մտքերը ու գործիքները, որոնք կարող են ձեզ իրոք օգնել անձնական աճի հարցում։ Այո։ Այս աղբյուրը լիքն է խորհուրդներով, դե եկեք տեսնենք, որոնք են ամենաարժեքավորները հենց ձեզ համար։ Այո։ Եվ գիտեք, այսօրվա այս տեղեկատվական տարափի մեջ նման նպատակային մոտեցումը կարծես կենսական է դառնում։ Ճիշտ է։ Աղբյուրը բանը շատ հստակ տարբերակում է դնում ակտիվ, այսինքն կենտրոնացված սովորելու եւ պարզապես ինֆորմացիայի пассив սպառման միջև։ Հասկանալի է։ Այն կարծես մի ամբողջ համակարգ է առաջարկում։ Հիմնված 4 սյուների վրա՝ մտածելակերպ, սովորույթներ, կենտրոնացում եւ իհարկե կարգապահություն։ Լավ, ուրեմն հիմքից սկսենք մտածելակերպից։ Այո, մտածելակերպից։ Հենց այդ աճի մտածելակերպի գաղափարն է, որ կարծես թե ամեն ինչի սկիզբն է, չէ՞։ Այո։ Այսինքն հավատալ, որ ձեր կարողությունները, հմտությունները քարացած չեն, որ դուք կարող եք զարգանալ։ Հենց այդպես։ Սա շատ հիմնարար միտք է, որովհետև եթե չես հավատում փոփոխության հնարավորությանը, դե մնացած բոլոր տեխնիկաներն իմաստ չեն ունենա։ Միանշանակ։ Իսկ աղբյուրն ինչպես է առաջարկում զարգացնել սա գործնականում։ Շատ տեղին հարց է։ Աղբյուրը շեշտում է, որ սա ոչ թե ինչ-որ բնածին տաղանդ է, այլ ձևավորվող հմտություն։ Գործնական քայլերից մեկը, օրինակ, դժվարությունները ոչ թե որպես ձախողում, այլ որպես սովորելու հնարավորություն ընկալելն է։ Այսինքն փոխել վերաբերմունքը։ Ճիշտ այդպես։ Նաև ակտիվորեն հետադարձ կապ փնտրելը, քննադատությունն օգտագործել որպես զարգացման գործիք, ոչ թե անձնական վիրավորանք։ Հետաքրքիր է։ Եվ այս մտածելակերպը բանը սերտորեն կապված է մեր հաջորդ թեմայի ամենօրյա սովորույթների հետ։ Հասկանալի է։ Ուրեմն եթե ունես այդ աճի մտածելակերպը, հաջորդ քայլը հետևողական գործողությունն է։ Այո։ Աղբյուրը խոսում է ամենօրյա ընթերցանության մասին։ Տարբերակում է գեղարվեստականը, որը կարեկցանքն է զարգացնում, եւ փաստավավերագրականը, գիտելիքի համար։ Հա, այդ հավասարակշռումությունը կարևոր է։ Բայց ամենահետաքրքիրը երևի 1%-ի կանոնն է։ Թվում է, թե օրական 1% բարելավումը շատ քիչ է, բայց աղբյուրն ընդգծում է դրա կուտակային հզորությունը։ Կարող եք մի քիչ բացել սա։ Իհարկե։ Աղբյուրը շեշտում է, որ այս 1%-ը պարզապես չի գումարվում, այն բազմապատկվում է։ Բազմապատկվում։ Այո, պատկերացրեք դա որպես բարդ տոկոս բանկում։ Մեկ տարվա ընթացքում այդ փոքրիկ ամենօրյա ջանքը ձեզ 365%-ով չի լավացնում, իրականում հաշվարկները ցույց են տալիս մոտ 38 անգամ։ Օհո, 38 անգամ։ Զգալի է։ Հենց դա է այն թաքնված ուժը, որի վրա ուշադրությունը հրավիրում աղբյուրը։ Եվ որպեսզի այս հետևողականությունը չխախտվի, առաջարկվում է բանը 2 օրվա կանոնը։ Ճիշտ է։ Սա կարծես հոգեբանական մի հնարք լինի, հա, թույլ չտալու, որ մեկ սայթակումը վերածվի սովորության լրիվ դադարեցման։ Հենց այդպես։ Բայց սա պահանջում է կարգապահություն, ոչ թե պարզապես մոտիվացիա, որը գիտենք գալիս ու գնում է։ Անշուշտ։ Ինչ է ասում աղբյուրը այս կարգապահությունը մարզելու մասին։ Հենց դա է ամենակարևորը։ Աղբյուրը պնդում է, որ պետք է հույսը դնել ոչ թե անկայուն մոտիվացիայի վրա, այլ կառուցված համակարգերի եւ կարգապահության։ Համակարգերի։ Այո, համակարգերի։ Կարգապահությունը դա անել այն, ինչ պետք է անել, նույնիսկ երբ հավես չկա։ Հա, դա ամենադժվարն է երևի։ Այո, բայց դա մարզվում է։ Ձևավորվում է փոքր հաղթանակներով, հետևողականությամբ։ Եվ այս կարգապահությունն անհրաժեշտ է ոչ միայն գործողություն սկսելու, այլև այն կենտրոնացված շարունակելու համար։ Հասկացա։ Այս անվերջ շեղումների, ծանուցումների պայմաններում սա իսկապես գերհզորություն է թվում։ Միանշանակ։ Աղբյուրը նկարագրում է սա որպես երկար ժամանակ, առանց ընդհատումների, մտավոր կենտրոնացման կարողություն։ Ինչու է սա այդքան կարևոր։ Որովհետև Եվ ինչ գործնական խորհուրդներ է տալիս աղբյուրը սա զարգացնելու համար։ Հատկապես ինչպես պայքարել բազմախնդրության դեմ եւ սովորել ոչ ասել։ աղբյուրը պնդում է, որ խորը աշխատանքը դարձել է շատ հազվագյուտ եւ հետեւաբար չափազանց արժեքավոր հմտություն։ Հա, դա զգացվում է։ Այն թույլ է տալիս արագ սովորել բարդ բաներ եւ ստեղծել բարձր որակի արդյունք։ Գործնական խորհուրդները ներառում են նախապես պլանավորել կենտրոնացված աշխատանքի ժամանակահատվածներ։ Օրինակ օրացույցում նշել։ Այո, հենց այդպես։
Վերացնել բոլոր հնարավոր շեղող գործոնները, ծանուցումներ, սոցցանցեր, նույնիսկ ֆիզիկական միջավայրը կարգավորել։ Իսկ ոչ ասելը դա շատերիս համար դժվար է։ Այո, աղբյուրը դա ներկայացնում է ոչ թե որպես կոպտություն, այլ որպես սեփական առաջնահերթություններին այո ասելու միջոց։ Հետաքրքիր մոտեցում է։ Սա ուղղակիորեն կապված է վերջին, բայց ամենակարևոր կետի հետ։ Այն է սովորածը կիրառելը։ Ճիշտ այդպես։ Գիտելիքը մնում է տեսական, եթե չի վերածվում գործողության։ Սա հաճախ ամենադժվար մասն է լինում։ Հա, Աղբյուրը կոնկրետ մեխանիզմներ առաջարկում է այս կամուրջը կառուցելու համար։ այո, եւ սա շատ կարևոր շեշտադրում է։ Աղբյուրն առաջարկում է մի քանի մոտեցում։ Օրինակ, սովորածը անմիջապես փորձարկել ինչ-որ փոքր նախագծերում։ Գործնականում։ Հա, կամ սովորեցնել այն ուրիշներին։ Դա շատ է ամրապնդում սեփական հասկացողությունը։ Լավ միտք է։ Գլխավոր գաղափարն այն է, որ գիտելիքը պետք է դառնա ոչ թե ինքնանպատակ, այլ գործիք իրական արդյունքների հասնելու համար։ Հասկանալի է։ Հենց այստեղ է, որ ըստ աղբյուրի տեղի է ունենում տարբերակումը մարդկանց մեծամասնությունից։ Այսպիսով, եթե ամփոփենք, ճանապարհը կարծես թե պարզ է, թեև ոչ հեշտ։ Զարգացնել աչի մտածելակերպ, ներդնել հետևողական ամենօրյա սովորույթներ, հիշելով 1%-ի կուտակային ուժը եւ 2 օրվա կանոնը։ Այո, Մարզել կարգապահությունը եւ խորը կենտրոնացման հմտությունը վերացնելով շեղումները եւ ամենակարևորը կիրառել սովորածը։ ճիշտ այդպես։ Այս ամենը միասին կարող է ձեզ զգալի առավելություն տալ։ Անկասկած։ Եվ որպես վերջին մտորում հենց ձեզ համար մենք անդրադարձանք մի շարք հզոր գաղափարների, չէ՞։ Այո, Աճի մտածելակերպ, 1%-ի կանոն, 2 օրվա կանոն, խորը աշխատանք, ոչ ասելու կարողություն, գիտելիքի կիրառում։ Պատկերացրեք, որքան մեծ փոփոխություն կարող է բերել ձեր կյանքում, եթե ընտրեք այս սկզբունքներից ընդամենը մեկը։ միայն մեկը։ Այո, ընդամենը մեկը եւ հանձնեք առնեք հետևողականորեն կիրառել այն առաջիկա 30 օրերի ընթացքում։ Որը կլիներ այդ մեկ սկզբունքը, որն ամենաշատն է ձեզ հետ ռեզոնանսվում հենց հիմա։ Շատ լավ հարց է մտածելու համար։ Շնորհակալություն այս խորքային քննարկման